Ինչու է կարևոր բժշկի այցելելիս կամ հետազոտության գնալիս վերցնել նախորդ հետազոտությունների արդյունքները և այլ բժշկական փաստաթղթեր։ Միանգամից ասեմ, որ սա քմահաճություն չէ բժշկի կողմից և նպատակ չունի, այսպես ասած, քողարկելու բժշկի անգրագիտությունը։ Հաճախ բժշկին ասում են, չէ, դու քո հետազոտությունն արա, ինչ կտեսնես, դա էլ գրի նկարում, և հեչ պարտադիր չի, որ իմանաս, թե նախորդ MRT-ում ինչ էր հայտնաբերված։ Ոչ մի նման բան։ Բժշկին բժշկական թղթերն անհրաժեշտ են, որպեսզի նա կարողանա գնահատել վիճակի լավացումը կամ վատացումը, վիրահատությունից կամ բուժման կուրսից հետո հիվանդության կրկնվելու հավանականությունը, պաթոլոգիկ պրոցեսների տարածվածությունն ու բարդությունների առկայությունը և այլն։ Մի խոսքով, առանց նախկին և ընթացիկ բժշկական փաստաթղթերի բժշկի գնալը կարող է հանգեցնել առողջության վիճակի ոչ ճշգրիտ գնահատման։ Արդյունքում դուք, որպես բուժառու, կորցնելու եք ժամանակ և ֆինանսներ։ Էլ չասեմ, որ վերջում մեղադրելու եք նաև բժշկին։ Այնպես որ անպայման պահպանեք ձեր բոլոր բժշկական փաստաթղթերը տանը և ձեզ հետ վերցրեք բժշկի մոտ այցի կամ հետազոտության գնալիս։